Mamețe. Ce ai mutat? Îmi doresc ca șurcă. Ha? Este surechele în mas. Ai mas asta. Nu am pot mangite. Ha? Îți mas dat a haset să nu tăs? Ce? Parne ai hasen. Maxim și atât ce vreau. Nu știu mai dat asta. Ha? Cam e ce că n-am nu rastești arta că nici dacă zic că nu să Wow, mă Păi zic, tarber bă. Hai, gătem, spasă mei, ești cu tare arăși varșa pe vor pe ca să fie de pare ca în țara ați sună stres fiți arten. Și că dacă zic că în țara ați sună, spasă mei, vor stres fie. Ești că ești în stăpânirea mea. Asta, asta, asta. Mă, bă, în gana ne-a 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 Ես նաև ֆիլմ եք դիտել։ Այս գիրքը իմ ամենասիրած գիրքերից մեկն է, կոչվում է «Ստրատեգիայի արվեստը» Սուրսի։ Ինքը սովորացնում է, ոնց պլանավորես քո քայլերը, որպեսզի նվազագույն կորուստներով հասնես առավելագույն արդյունքի։ Այս մեկը Սինգապուրյան հրաշքի մասին է։ Իրավաբանական գալիս ես։ Հա։ Ես դաս եմ տալիս իրավաբանական գիտես։ Ես գրադարանում ավել շատ է գրականցում, 17,000 դոր գիրկը։ 17,000? Ինչ գյուղի գրադարանում։ Հա։ Իսկ ես մեր դպրոցի գրադարանում գեղարվեստական գրադարան դասագրքեր չեմ ել, գեղարվեստական գրադարանում շուրջ 8,000 դոր, հա։ Բայց երկրորդ տեղը այն էլ պարապող աշակերտների հետ մրցելու։ Պատմության հանդեպ հետաքրքրությունը մեծ է։ Վաստագիտական գրականություն կա այստեղ, բայց հիմնական սովետական միության ժամանակ գրքեր նոր գրականություն չկա։ Ձեր հիմնական Վախթանգ Անանյան Ռաֆի կարդում եմ Շիրվանզադե։ Էն կողմում Ջեք Լոնդոն կա, Ես ունեմ